կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ուժեղ մասնակիցներով գնամ միջև վերջ։ Շատ ինտրիգայովելի դաժան փուլ է։ Հաղթողը կրնի հենց մեր խմբից։ Խմբեր հետ կարծում ես ինքս նոր ճանապարհ կանցնեմ։ Չորսը թուրի մրտը հրավեր։ Համա հայկական նախագիծը նոր փուլ է սկսում։ Խումբ առ խումբ, մեկ առ մեկ մասնակիցները պայքարելու են աթուրին նստելու իրենց իրավունքի համար։ Ժյուրիի 4 անդամ, 4 խմբեր։ Ժյուրիի անդամներն են որոշելու, թե ով կնստի 4-ը թուրին։ Ինչ ես վճռում դու, քարյակում է թե ոչ։ Այո։ Դու ինքդ քարյակում ես։ Չնայած անգամ աթոռին նստել ամենևին չի նշանակում լինել քարյակում։ Տասնյակի ելույթի ընթացքում ժյուրին կորոշի ում նստեցնել և ում փոխարինել։ Ում փոխարենեն նրանք քարյակում։ Քարյակը վերջնական չէ, քանի դեռ տասնյակը չի երկել։ Նրանք ցույց կտան իրենց կյանքի լավագույն շոուն։ Միայն աթոռին արժանացածները կկարողանան շարունակել պայքարը և ներկայանալ գալա համերգին։ 4-ը թուրի մարտը հրավեր։ Իմ կյանքի ամենակարևոր օրն է։ Դրամատիկ, էմոցիոնալ, լրված և քո որոշումն է։ Զգացողությունների նման տեղատերապ դուք դեռ չեք տեսել։ Սա նոր փուլ է, սա 4-ը թուրի մարտը հրավեր է։ Նախագիծը լքում են։ Ես եմ ուզում լքեմ նախագիծը։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր հետևում են մեր ընթացքին, 4 աթոռի մարտահրավեր։ Նման շոու տարածաշրջանում դեռ չի եղել, 4 աթոռի մարտահրավեր փուլ, որ պատմություն է արդեն Էմի և իր տասնյակի համար, և փուլ, որը դեռ սպասվում է, որպեսզի անցնեն այն շատ բարդ ճանապարհով անցնեն։ Եգոր Գլումովը, Անդրեն և Գարիկ Պապոյանը։ Այսօր այստեղ իր ծանր փորձությունը անցնելու է Եգոր Գլումով իր տասնյակով, ծափահարությունն է նրանց։ 24-ից բարձր խմբում աթոռի համար այսօր պայքարելու են 10 հոգի, իսկ Եգոր Գլումովին մենք այսօր աննախադեպ վիճակում ենք տեսնում սպիտակ վերնաշապիկով։ Սա իսկապես նորություն է, ինչպես որ նորություն է ֆորմատը մեզ համար։ Շնորհակալություն, Եգոր, զգացվում է, որ պատրաստված եք եկել և անցնելու եք դժողքով, պատրաստված և կազմ, հաջորդ փուլ եք անցնելու, եկեք եվս մեկ անգամ, Եգոր Գլումովին աջակցենք ու սատարենք մեր ծափահարություններով, որովհետև դժվար փուլ է սպասվում նրա համար։ Իսկ ովքեր են այն 10 համարձակը, ովքեր 24-ից բարձր խմբում են և իրենց ցուցադրած արվեստով այսօր պետք է մրցեն 4 աթոռի համար։ Ուշադրություն։ Արամ Խաչատրյան, Երևան, Հովանես Գևորքյան, Երևան, Վահե Հովակիմյան, Խաղակապովյան, Անահիտ Ենգիբարյան, Լեռնային Ղարաբաղից, Մարտար, Հովսեփ Մորյան, Ռուսաստանի Դաշնություն, Մոսկվա,
Նվարդ Հովակիմյան, Երևան. Դավիթ Չախալյան, Արմավիր. Հայկ Ավետիսյան, Երևան. Սարգիս Հարությունյան, Ռուսաստանի Դաշնություն, Ստավրոպոլ. Գագիկ Հարությունյան, Քաղաք Արմավիր. Ովքեր հենց նոր միացան մեզ, մեր ընթացքին ասեմ, որ սա X-Factor ամենավարկանշային հեռուստաշոուն է, այսօր այս բեմում 10 մասնակից պայքարելու են 4 աթորի համար, տարվա 4 եղանակի հիշեցնող, այս փուլի այսօրվա շոուն հայտարարվում է բացված, և այն բացում է Արամ Խաչատրյանը Երևանից. Բարև ձեզ, ես Արամ Խաչատրյանն եմ, 28 տարեկան, քաղաք Երևանից. Առաջին փուլին երկել եմ Feeling Good. So when you shine, you know how I feel, yeah. Sun in the sky, you know how I feel. Այս առաջին ելույթն էր, որ բոլոր ժյուրիները միանշանակ այս ելույթի մասին լավ բաներ են ասել. Նախորդ տարիները եղել է, որ բոլոր այո են ասել, բայց եղել է, որ ինչ-որ մեկը այդքան գող չի եղել, բայց հիմնականում խոսակցությունը գնում էր նախկին մասնակցությունների վերաբերյալ, իսկ ես ելույթից ոնց հասկացա, գոհ էին։ Արամ Խաչատրյանն, ասում եմ հստակ այո։ Ես ձեզ ասում եմ այո։ Վերջին անգամ քեզ ասում եմ այո։ Ես էլ կրկնվեմ, քեզ ասում եմ այո։ Արդեն փորձ ունեի, գիտեի, որ պետք է երգենք մեկ երգ, բայց չգիտեի ինչ է սպասվում, պարզվեց, որ էլ ոչինչ չենք երգելու, ժյուրին պետք է որոշի, ովքեր են 10 մասնակիցները, ովքեր անցնում են հաջորդ փուլ։ Շատ վստահ չէի, բայց շատ էր ցանկությունը անցնելու, մեծ։ Ու Արամ Խաչատրյան։ Ուրախ եմ, որ 10-ի մեջ եմ, ես ունենամ, որ կլինեմ նաև 4-ի մեջ, հետո էլ 3-ի։ Աշխատում եմ չմտածեմ, կանցնեմ, թե չեմ անցնի 4-ի մեջ, մտածում եմ լավ ելույթի մասին, հասկանալով, որ անցնելու համար պետք է լավ ելույթ ունենաս։ Երգելու եմ Alex Clare to Close, որոշեցինք, որ ամենալավ ես կներկայացնեմ ես պայդրությամբ։ Feels like I am just too close to love you.
Շնորհակալություն, Արամ, շատ գեղեցիկ կատարում էր։ Ասեմ, շատ պատասխանատու անուն եք գրում, որովհետև լինել այդպիսի մեծ անուն անձնավորությունից հետո բեմում և փորձել պահել այդ ամենը նույնքան բարձր, շատ դժվար է լինելու։ Մի հուզվեք և մի ջղայնացեք, ամեն ինչ շատ ավելի լավ կարող է լինել, երբ ավելի ժպիտով նայեք, անկախ նրանից, թե երգը ինչքան, որ ձեզնից պահանջում է այդքան խիստ հայացք։ Վոկալային առումով չեմ կարող ոչ մի վատ բան ասել, որովհետև դժգոհ չեմ։ Շնորհակալություն։ Հաջորդ շաբաթ ինձ է սպասվում այս փորձությունը և ես երևի տարբերություն քեզ կրելու եմ միանշանակ լրիվ սև զգեստ, որովհետև շատ դժվար է լինելու կայացնել որոշումներ։ Ինչ վերաբերում է իսկապես վոկալին, ակնհայտորեն երևում է, որ դու լավ ես երգում, և դա նորություն չի մեզ ոչ մեկիս համար։ Ինձ մի քիչ չի հերիքում աուրիկ քո ներկայացումը բեմում, այսինքն ավելի շատ շեշտը միշտ դնում ես ձայնի վրա, բայց մնացած ամեն ինչ ինչ-որ էլ ավելի կարևոր է հավատալ, որպեսզի հասնի, ջերմացնի և հալացնի հանդիսատեսի և հեռուստադիտողի սրտերը, դու այդքան շատ չես օգտագործում դա։ Հավատա ավելի այդ ջերմությունը քո ներսից թույլ տուր թող դուրս գա դեպի հանդիսատես։ Ես համաձայն եմ Անդրեի ասացի հետ, ու կարծում դու էլ պետք համաձայնես, որովհետև Անդրեն այսօր առաջին անգամ հնչացրեց դա, բայց այսքան տարիների ընթացքում, որ մասնակցել ես պրոյեկտներին, երևի ամենաշատ շահարկվող թեման եղել է այն, որ դու բեմից չես տալիս այն էներգիան, ինչ որ պետք է, երբեմն էլ տալիս ես հակառակ բացասական էներգիա, որ պետք չի։ Ուրեմն ես քո ձայնը շատ եմ հավանում, քո երգեցողությունը եմ շատ հավանում, դու իրոք այդ ուղությամբ աճել ես շատ։ Հիմա դու ոնց որ կատրելա գործում ես այդ ուղությունը, բայց մոռանում ես երկրորդի մասին, որը որ կոնկրետ վիզուալն է։ Եգոր Գլումով շատ ուրախալի է այդ հարցերում, ու ինքը իր պատկերացրած բեմական պահվածքի մեջ այդ շատ քիչ է տեղավորվում, բայց քո տաղանդը ինձ թվում է ինքը հաշվի առնելու իրավունք չունի ու հաշվի կառնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն իմ սիրելի գոհեգաներին հնչեցրած մտքերի համար և կարծիքների համար։ Արամ ջան, համաձայն եմ, որ շարժումները ուրիշ օպերայից էին ընդհանրապես, ու Գարիկը, որ ասաց, հիմա սկսեցի վերհիշել քո մնացած բոլոր ելույթները, ու հասկացա, որ իրոք դա շատ մեծ պրոբլեմա միշտ քո համար հանդիսած է, բայց այսօր ունես մեկ շատ կարևոր պլյուս արդեն, որը երևում է, արդեն կարողանում ես զսպել քո ուզվածությունը, արդեն կարողանում ես զսպել քո էմոցիաները և ոչ լավ, ոչ վատ ռեակցիաներ չես տալի ժյուրիի խոսքերի վրա, արդեն այսինքն ինչ-որ բաներ հասկացել ես, կամաց-կամաց սովորում ես և հույս կա, որ ինչ-որ վերջում ինչ-որ բան կստացվի։ Սիրելի հեռուստատեսողներ, Շանթ հեռուստաընկերության հնաբնակներից Արամ Խաչատրյանի ճակատագիրը կրկին Եգոր Գլումովի ձեռքերում է։ Արամ Խաչատրյանը 24-ից բարձր խմբի ղեկավարի կարծիքով քարյակում է, թե ոչ, Գոր, ձեր որոշումից կախված է, կնյարդայնանա կուլիսներում Արամը, թե հանգիստ կնստի 4 աթոռներից մեկին։ Անցած անգամ ասացիր, որ Գոր Գլումը քեզ չի հավանում, ինչ ես կարծում, այս անգամ ինչ-որ բան փոխվել է։ Չեմ ասել, որ չի սիրում, ասել եմ, որ դժգոհ եմ, չեմ ասել։ Լավ։ Արամն է ինձ ասել դժգոհ, պաստորեն։ Չէ, ասում անցած անգամ ինչ ես ասել, ասում եմ, ասել եմ, որ դժգոհ եմ։ Հա, դե պաստորեն, ես տես չէ հիշում, որ ինձ ասել դժգոհ եմ։ Գիտես, այն ինչ հիմա կարող ես խոսել, կարող է օգտագործվել քո դեմ, ավել լավ է հիմա լռենք, Արամ։ Եգոր Գլումով Արամը քո քարյակում է, թե ոչ։ Արամ Խաչատրյան, դու իմ քարյակում ես։ Ես, ապտանցվեց վերջապես։
Տուր վերջապես այս միկրոֆոնը ու նստիր։ Այ այսպես է լերսայտողներ, բոլոր նրանք, ովքեր ունեն ադրենալինի պակաս օրգանիզմում, թող առաջիկա մեկ ժամը ուշի ուշով հետևեն Շանթ հեռուստաընկերության X-Factor նոր հեռուստա շոուի ֆորմատին, որովհետև այստեղ իրականը դառնում է անիրական, անիրականը դառնում էլ ավելի իրադարձային։ Ձերի բարեկամներ, մենք շարժվում ենք առաջ այսօր 24-ից բարձր։ Խմբի ղեկավար Եգոր Գլումովի դաշնամփորձությունն է, մարդիկ սպասում են իրենց ելույթների, եւ հաջորդիվ մեզ մոտ եւս մեկ հետաքրքիր անձ է, նրա անունը Հովանես է, իսկ ազգանունը Գևորքյան, Գյումրի Երևանի դիմավորեք։ Բարև ձեզ, առաջերդին ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս Շանթ ընկերությանը, որ մեր նման, ոնց ասեմ, պապիկներին կանչում է եւ կենթանացնում է։ Ես մինչեւ այդ ոնց որ մահացած լինեի եւ ինձ կենթանացրեց այս Շանթ հեռուստաընկերությունը, որտեւ իմ մեջ ինչ որ ուժ եղավ, որ ես կենթանի եմ։ Ես որ եկա ստեղ, այնքան հիվանդ էի, որ ես իմ արցունքների ուրախությունը չկարողացա զսպեի։ Լացելով բան շատերը չեն հասկացա ես ինչի եմ լացում, որովհետև ես ոչ թե լաց եմ եղել, ես ուրախությունից, որ կա այս բանը, որ ինձ Մարտա տեղ դրեցին։ Ես անպայման ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ լսել, այո։ Ուրեմն ես կերկեմ նենց մի երգ, որ իմ հոգուց է գալի։ Շատ մասնակիցներ, երբ որ իմացան ես ինչ եմ երգում, շատ կոպիտ են ասում Կալինկա բառը։ Կալինա պտի ասեն իրանք, ոչ թե պտի ասեն Կալինկա։ Ահա, կակալինն ես երգում, այնտեղ ես ոչ թե իրանք այս ջահելներին չեմ եղար, որովհետև ինքը ռուսերեն չեն ասել, բայց ոնց կարելի է այդ գեղեցիկ Կալինա բառը կակալին ասել, որովհետև քանի որ ոնց որ մենք դու իմ եղեք դալա, խոյ դ եղեք, ինչի՞ սիրարված։ Խնդրում եմ որ հասկանան իմ երկածը, ոչ թե դա թե սոլիկ երկ, այլ զգացմունքային երկա դա։ Ես չեմ ուզում հաղթեմ, ես ուզում եմ ուղղակի երգեմ։ Երգեմ, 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 մի հատ չի երգեմ։ Камая, эх,
Kalin, kakalin, kakalin, kamaya. Saduyak, damalin, kamalin, kamaya. Գալեմ, որ դուք մեզ այսքան դրական էներգետիկան փոխանցեցիք եւ հավատացեք, որ բեմը ձեզ նույնքան սիրում է, որքան որ դուք եք սիրում բեմը։ Շնորհակալ եմ։ Ես շատ եմ սիրել ձեր երգերը։ Ես ձեր ցավը տանե։ Պարոն Գևորքյան, շատ շնորհակալ ենք ձեզ, որ դուք եկել եք ընդհանրապես մեր նախագծին մասնակցել եք եւ այսքան ոգևորեցիք թե մեզ եւ թե մեր մասնակիցներին, ովքեր որ այսքան ձեզ սիրում են, այսքան ձեզ հարգում են, մինչեւ ձեր ելույթը գոռում էին «Պապի, պապի» եւ ծափահարում էին։ Այսինքն դա խոսում է, որ դուք այս, չգիտեմ, 40 կամ 50 հոգու համար դարձել եք այստեղ մեր նախագծում X ֆակտորում «Պապիկ», որոնք որ ձեզ այսքան սիրում են եւ հարգում են։ Ինչ վերաբերվում է ձեր ելույթին, ես հիշեցի իմ լուսավոր եւ բարի մանկությունը, այդ անգույն հեռուստացույցը, այսինքն այն ամեն ինչ, ինչ որ ամենայն դեպս կապված էր իմ մանկության հետ եւ անհոգ էր, լուսավոր էր եւ բարի էր։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Ճիշտ ասած, Անդրե ջան, ես շատ վախենում եի ձեր ականջներից, գրալիկից էլ շատ, ընդհանրապես բոլորից էլ, որտեվ իմ ֆանագրաման լավը չի, ես եմ երկում ֆանագրամի հետ, ոչ թե ֆանագրաման ինձ օգնում է։ Ես դա եմ ուզում, խնդրեմ ձեզ այնպես որ ուշադրություն դարձնեք։ Պարոն Գևորգյան, մենք արդեն համոզվեցինք, որ դուք հայկական եւ ռուսական ֆոլկլորին անթերի կարողանում եք տիրապետել, որովհետեւ ձեր կատարումները նու ձեր կատարումներից ենք դա հասկացել։ Այսօր որ կատարեցիք Կալինկա Մայա ստեղծագործությունը, ես օրինակ երբեք չեմ իմացել, որ կարելի նման դրամատուրգիա դնել ընդհանրապես այս ստեղծագործության մեջ, այդ ձեր խաղը, բանը։ Ես օրինակ առաջին անգամ տեսա, որ այդ տիպի կատարան է։ Իմ համար էս երկը փոքր Ռիմ Ջոնիտ։ Անկեղծ եմ ասում, այս երկը իմ համար տենց փոքր ժամանակվան Կակալին, Կակալին այս երկն է, էլի, բայց որ տենց Կալին, կսենց Հալալա, իրոք, արտիստիզմը ձեր այսօր ընդհանրապես ձեզ չքաշեց, հրաշալի ելույթ ունեցաք, բայց ինչպես շեշտեցի, դուք տիրապետում եք ֆոլկլորներին եւ հրաշալի եք տիրապետում, բայց արդյոք ձեր պրոդյուսերը ապագայում որոշում է կասել ներկայանալ նմանատիպ երգերով, դա կիմանանք քիչ անց։ Գոր Grandfather Հովանես, սպասում ենք, սպասում ենք պարոն Հովանես 24-ից բարձր։ Ինձ թվում է, որ պարոն Հովանեսը շատ ու շատերից երիտասարդ է այստեղ գտնվող, տվյալ պահին անգամ ինձ անցել է երիտասարդ։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ դուք կաք, շնորհակալություն, որ դուք համարեցիք ձեր պարտ կգալ այստեղ եւ ինչ որ բաներ ապացուցելու առաջին հերթին ինքներդ ձեզ։ Ես հույսով եմ, որ այս ժամանակը, որ դուք անցկացրեցիք X Factory դալիճում, X Factory երեխաների հետ, X Factory հաղորդավարների, ժյուրի անդամների, ձեզ մի քանի տարի կյանք ավելացրեց հաստատ։ Եվ ես հույսով եմ, որ իմ ապագա խոսքերը կամ հետագա խոսքերը ձեզ նորից կպատճառեն ուրախություն, քանի որ
դուք ամեն ինչ հասկանում եք ինձանից լավ։ Գոր grandfather-ը քո քարյակում է։ Նա իր կյանքը սկսում է նոր էջից, նոր հուզմունքներով։ Ես չգիտեմ այս պահինով ավելի շատ հուզվում, ես թե պարոն Հովանեսը, որովհետև հավատացեք, որ ինձ շատ դժվար ասել այս բառերը։ Պարոն Հովանես, դուք իմ քարյակում չեք։ Չեք։ Շնորհակալություն, որ ինձ լսեցիք, շնորհակալություն, որ գնահատեցիք։ Ես շնորհակալ եմ մենակ, որ կարողացա այս բոլոր ջահելների հետ ելույթ ունենալ։ Հովանես Գևորգյան, շնորհակալություն ձեզ։ Բարդ է, երբ 24-ից շատ ավելի բարձր տարիք ունեցող մարդիկ գալիս են և փորձում են իրենց ուժերը։ Երիտասարդների հետ մրցելը միշտ էլ դժվար է, սակայն այդ մրցույթի մեջ Հովանես պապին ապացուցեց, որ հոգին տարիք չի ճանաչում և հոգու երգը կարող է հնչել իսկյուր բոլորի։ Շնորհակալություն ևս մեկ անգամ Հովանեսին, սա շոու է, սա հեռուստանախագիծ է իր կանոնակարգով և իսկապես, ինչպես անցյալ անգամ Էմին, այնպես էլ այս անգամ Եգոր Գլումովին իսկապես դժվար է, յուրաքանչյուր մասնակցին լսելիս դժվար է որոշում կայացնել, բայց սա նոր ձևաչափն է, չորս աթոռի մարտահրավեր։ 24-ից բարձր, խմբում հաջորդիվ մեզ մոտ Վահե Հովակիմյանն է, հետևեք նրա ընթացքին։ Ես Վահե Հովակիմյանն եմ, 26 տարեկան քաղաքաբովյանից, առաջին փուլին երգել եմ Տիգրան Պետրոսյանի երգացանկից Ում երգը։ Ես միանշանակ մտացում էի, որ չեմ անցնելու, երբ որ լսեցի, որ առաջի փուլի երգացի հիման վրա պետք անցնենք երկրորդ փուլ, որտեվ էկրանից տեսնելով ես հաստատ գիտեի, որ ես վատ եմ երգել։ Ու ոչ մեկին չեմ կարա համոզեմ կամ հակառակը ապացուցեմ այդ պահին, որ ես տենց չեմ երգում, ես մի քիչ ավելի լավ կարող եմ, վստահ էի գրեթե, որ չեմ անցնի, բայց զարմացա ճիշտ ասած։ Վահե Հովակիմյան, երգելու եմ Նարե Բալայանի գրած երգը «Առանց քեզ», խոսքերի հեղինակ Անիտա Ահախվերցյան։ Սիրում եմ ես երգը շատ, ինձ համար միանշանակ ավելի կարևոր է այդ օրը լավ երգելը, քան աթոռներից մեկը։ Ընդհատված մի երկ, կարացած անավարդ երազ, ինձ հետ են դու չգաս, առանցքում է ռագույն աչքերիդ, առանցքում է կնքուս ձենի, էլ չգա ինձ կյանքում վայելք, ինձ ասա, որ ես կեզ եմ վեկ, ախով եմ ես առանց կեզ, ես չկամ հիմա, ինչ ու չտարա դու կեզ է, ինձ խապին ու ասա, որ դեր գալու ես ետ, գալու ես ետ, ես հիշում եմ ինձ արծուղեցիր, խնդրեցիր անգեց,
պատասխան տալ, թե ինչն է թանկ, ավելին դու թե կյանքը մեծ, ասացի կյանքը դու զարմացար, ժամտացիր ինձ լուր հերացար, չի մացար, որ իմ խեղ սարդում, իմ այս կյանքը մի են հեզ դու ես, դու ախով եմ ես առանց կեզ, ես չկամ հիմա, իմ շրջը տարա դու կեզ է, ինձ խապիր ու ասա, որ դեր գալու ես ետ, ես կեզ կնդրում եմ խապիր, հորին իր մի սուտ, թով ես շիմանամ ճիշտ անգուտ, ինձ խապիր որ սա դար վերջը չէ սիրո վերջը սիրո վերջը սիրո վեմ ես առանց կեզ ես չկամ հիմա իմ շուշը տարա Դեր վերջը չէ սիրո, ախով եմ ես առանց կեզ, ես չկամ հիմա, իմ շուրջը տարա դուք ես է, ինձ խապիր ու ասա, որ դեր գալու ես է, Վահե, անկեղծ ասած ես շատ մեծ սիրով կցանկանայի ձեզ լսել Արտասամանյան որևէ կատարումով այսօր, որովհետև ակնհայտ է, որ հայերեն երգերը ձեզ մոտ շատ լավ են ստացվում և այսօր ևս բացառություն չէր։ Ամեն դեպքում չեմ կարող որևէ վատ բան ասել, որովհետև իսկապես շատ գեղեցիկ կատարում էր, մի քիչ կավելացնեի աչքերի մեջ էմոցիա։ Շնորհակալություն։ Վահե ջան, ես քեզ շատ շնորհակալ եմ, որ իմ երգացանկից հենց այս երգը դու որոշել ես այսօր երգես, որովհետև այս երգը ինձ համար շատ թանկ երգա, Նարե Բալյանն է ինձ համար գրել, իմ այն հրեշտակ ընկերը, որ երկնքում է արդեն քանի տարի, և ես շատ իսկապես այնքան անսպասելի էր, որ պետք է այս երգը ինչ-որ մեկը ներկայացնի, մի խոսքով իսկապես շատ հուզվեցի, շնորհակալություն, կատարումդ փայլուն էր, շատ գեղեցիկ ես կատարում և ես շատ ուրախ եմ, որ դու հենց հայկական երգեր, այսքան հոգով և այսքան լավ ես երգում, շնորհակալ եմ։ Վահե ջան, դու և Արամը, ովքեր որ նստած է ենտեղ, տարբեր ծայրահեղ տարբեր ժանրերի մեջ ունեք նույն որակը և խնդիրը, այսինքն դուք ունեք երկուսը տել հրաշալի ձայն տարբեր ժանրերի մեջ, տարբեր մակարդակի երկիշներ եք, բայց ունեք սառը երկելու ու էմոցիա չտալու ինչ-որ մի խնդիր։ Կարողա ինչ-որ մի հատ տեղ գա իրականում կյանքում, որ մենակ երկելը բավարար լինի, բայց մրցույթի մեջ, եթե ինչ-որ մեկը քեզ հավասար երկի, բայց քեզից մի քիչ էմոցիայով ավել, նա քեզ կհաղթի ու քո այդ գերազանց երկեցողությունը կմնա վատ իրավիճակում։ Դու իրոք հրաշալի երգում ես, ես բան չեմ կարող ասել, դու պրոֆեսիոնալ երգիչի պես երգում ես իրականում, ինձ որ հարցնեն այս տղան երգիչա թե չէ, կասեի հա ու տեսակ չեմ էլ հավատում, որ երգիչի կյանք չես ունեցել, էլ ինձ թվում է դու պրոֆեսիոնալ երգիչ ես ինչ-որ տեղից եկել մեզ մոտ երգում ես, բայց մեկ է, ճշմարտությունը մնում է այն, որ այստեղ նստած են 4 պրոդյուսեր, որոնք իրենց մասնակիցներին արդեն այս փուլից ևեթ վերաբերվելու են ոչ թե միայն որպես վոկալիստ,
այլ վերաբերվում են շատ սուբյեկտիվ, անձ, որի հետ նրանք ունեն ճանապարհ։ Այսօրվա չեն չի նշանակում դու վատ ես երգում, այսօրվա չեն, եթե Աստված չանի, լինի, նշանակելու է ես քո հետ չունեմ ճանապարհ։ Բայց քո հետ կարող է ունենալ ճանապարհ Անդրեն, կարող է ունենալ ես։ Հույսով եմ գորնեք ունենա, որտեղ իրոք եւս մեկ անգամ շեշտում եմ հրաշալի երգիչս, ապրես։ Վայ ջան, հերթական անգամ զարմացրեցիր թե ինձ, թե ժյուրի անդամներին, քանի որ ինձ միշտ թվացել է, որ այդպիսի դեմքով չի կարելի երգել, բայց դու փաստորեն ապացուցում ես հակառակ։ Լրիվ համաձայն եմ Գարիկի հետ, մի ճշտում, անգամ եթե ինչ-որ մեկը քեզանից վատ երգի, բայց ավելի վառ էմոցիաներ ցույց տա, նայելը ավելի վառ երևալու քո ֆոնին, քանի որ դու երգում ես ոչ թե ռադիոյով հիմա այս պահին, կամ ոչ թե երգում ես այնտեղ, որտեղ մարդիկ ընդհանրապես չեն տեսնում կամ մութ է, դու պետք է քո երգի միջոցով փորձես տվյալ պահին ինչ-որ բան ապացուցես։ Երբ որ դու կայացած երգիչ ես եւ երգում ես, ոչ ոք քեզանից չի պանջում, որ դու ինչ-որ բաներ ապացուցես, քեզ ընդունում են այնպես, ինչպես դու կաս կամ ինչպես դու կաս ես երգում, բայց սա մրցույթ է եւ դու ամեն անգամ դուրս գալով այս բեմ պետք է ապացուցես առաջին հերթին մեզ, այսօր ինձ, հետո հետագայում արդեն քեզ, քո բարեկամներին, քո սիրած աղջկան, կնոջը, ես չգիտեմ։ Իսկ ինձ թվում է, որ դու պարզապես դուս ես եկել, լավ երգում ես ու ասում ես, ես շատ լավ եմ երգում, դե ինչ ուզում եք արեք, բայց այդ էմոցիան չկա ընդհանրապես, հասկանում ես, եւ դա շատ վատ է, շատ, որովհետեւ մնացած բոլոր բաները արկա են։ Վահեն, բավական լավ երգեց եւ դու ունես դեռ 3 ազատ աթոռ, Իգոր Գլումով, Վճռիր, Քաղաք Աբովյանը ներկայացնող Վահեի ճակատագիրը 4 աթոռում։ Վահեն քո քարյակում է։ Թե ոչ։ Վայ ջան։ Շատ ցավալի է, որ դու այդ էմոցիաները չես կարողացել շատ, որովհետև դու իմ քարյակում ես։ Քարյակում ես։ Էլի խոստանում ես էմոցիա լինի, եթե մնաց մինչև դրապանը։ Շնորհակալություն, միացիր Արամին։ Այ այսպիսի որոշում Եգոր Գլումովը կայացրեց, կանխավ տալով հնարավորություն, որ եթե մնա Վահեն նախագծում, ապա էմոցիան պետք է 10, լիաբավ ու լիարժեք։ Նստել դեռ չի նշանակում լինել քարյակում, իհարկե բոլորս հիշում ենք այս նոր ձևաչափի կանոնակարգը, որովհետև ամեն ինչ կարող է փոխվել և մինչև վերջին մասնակիցը չի երգել, մենք չգիտենք վերջնական պատկերը 4 աթոռի մարտահրավեր հուլում։ Իսկ հիմա մենք ներկայացնում ենք քաղաք Մարտակերտը և Անահիտ Ենգիբարյանը պատրաստվում է իր աթոռի համար պայքարել հենց այս բեմում, դիմավորեք։ Բարեցեզ, ես Անահիտ Ենգիբարյան, եկել եմ Արցախից, սովորել եմ կոնսերվատորիան, այնուհետև Գերմանիայում վերապատրաստվում անցել ջազ բաժնով։ Առաջին փուլում երգել եմ Adele To Make Me Feel My Love. And there is no one there to dry your tears. I could hold you for a million years. Շատ ուզվեցի, բայց շատ ուրախ եմ, որ առաջին մրցույթային բեմս հենց Հայաստանում եղավ, շատ էի ուզում փորձեի, հետո երկրորդ փուլին, որ կանչեցին ու սենց շատ պատահական ասացին, որ առաջի փուլից որոշում են կայացնելու ու 10 լավագույն ընտրել են, ճիշտ ասած ես չգիտեմ, հոգեպես շատ հանգիստ էի, որ Էմին ասաց 0-65, էլի ինչ-որ չափով չէի հավատում, բայց ոնց որ ինչ-որ մի բան ինձ ասել, որ ամեն ինչ լավ է, էլի լավ է դեպի գնում, շատ ուրախացա։ Երգս կներկայացնեմ ավելի ռիթմիկ, ավելի
շատ բանաստող երգ, իմ բնավորություն շատ բանաստող, One Republic-ից Counting Stars-ը, լավ կներկայանամ, իմ համար շատ կարևոր է դա, շատ, որովհետև ես մտածում եմ, ջոկողություն չեմ դնում, բայց մտածում եմ, որ մի ամբողջ Արցախ անայում, բոլորը զանգում են, ուր ա ելույթը, հիմա մտածում եմ, որ մաքսիմալ լավ պիտի ներկայանամ, որ բոլորը հպարտանան ինձ անավ. Dreaming about the thing that we could be. But baby, I've been praying hard. Say no more counting dollars, we'll be counting stars. Yeah, we'll be counting stars. Life like a spinning band, swing my heart cause I learn, and my face is flashing signs. Seek it out, I shall find. Old, but I adapt that old. Young, but I adapt that bold. I don't think the world is sold, I just doing what we told. I feel something's alright by doing the wrong thing. I feel something's so wrong by doing. Makes me feel alive. I've been losing sleep, dreaming about the thing that we could be. But baby, I've been praying hard. Say no more counting dollars, we'll be counting stars. Suffer, leather work, make that money, what you earn. Old, but I adapt that old. Young, but I adapt that bold. I don't think the world is sold, I just do what we told. Downs me, makes me wanna fly. I've been losing sleep, dreaming about the thing that we could be. But baby, I've been praying hard. Say no more counting dollars, we'll be counting stars. Take that money, watch it burn. Singing, live with the lessons I learned. Take that money, watch it burn. Singing, live with the lessons I learned. Take that money, watch it burn. Singing, live with the lessons I learned. Take that money, watch it burn. Singing, live with the lessons I learned. Everything that kills me makes me feel alive. Շնորհակալություն Անահիտ,
Շատ ճիշտ ընտրություն էր երգի, չնայած դժվար էր կատարել։ Կարող եմ ասել, որ ձեր ելույթին շատ դուր եկավ։ Ակնհայտ է, որ դուք ունեք ճկուն ձայնալարեր և կարելի է ձեզ հետ շատ գեղեցիկ երգեր անել։ Բայց երևիտե մի քիչ ավելին էր պետք ձեզնից բեմում, որովհետև երգի երկրորդ կեսից նոր սկսվեց աշխատանքը ձեր մյուս ձեռքով։ Մինչ այդ ինձ թվում էր այս ձեռքը ընդհանրապես երևիտե շապիկի տակն է թաքնված, բայց շատ գեղեցիկ է երգում, շնորհակալություն։ Շատ հետաքրքիր է, որ դուք այսօր հենց Եգոր Գլումովի սպիտակ վերնաշապիկի սիմվոլը եվս մեկ անգամ բեմ հանեցիք և բարձրացրեցիք։ Չգիտեմ, ինձ համար ձեր կերպարը շատ լավն է, չկա ավելի սեքսի կերպար, քան կինը տղամարդու սպիտակ վերնաշապիկով, ինձ համար։ Ես շատ հավանեցի ձեր կերպարը, շատ դժվար երգ էիք ընտրել աղջկա համար, առհասարակ շնչի համար, որովհետև շնչառության համար բավականին դժվար երգ էր ինքը, հատկապես այն ներքևի ռեգիստրում, երբ որ երգում էիք, այնտեղ անընդհատ, ասինքն շնչելու որևէ լուֆտի տեղ չկա, դուք փորձեցիք հաղթահարել, ինչ-որ տեղ ստացվում էր ձեզ մոտ, ինչ-որ տեղ չէր ստացվում, բայց կերպարային այնքան լավն եք, որ շատ թերությունների վրա ես չուզեցա ուշադրություն դարձնել, որովհետև ինձ համար ընդհանուրն է ավելի կարևոր, քան մանրուքները։ Կարող են լինել վոկալիստներ, ովքեր որ կարողա կանգնեն, էլ ավելի լավ կատարեն ձեզանից, բայց կերպարային չունենան այդ ամեն ինչ, ինչ որ ունեք օրինակ դուք։ Շնորհակալություն Անդրեին, որ կիսվեց մեզ հետ իր ֆանտազիաներով, շատ շնորհակալ ենք։ Անահիտ ջան, ես կարծում եմ, որ իմ ընկերները շատ ճիշտ նշեցին քո կերպարային մասը, դա նույնիսկ եթե կերպարը փոխենք, դու բնական տենց բնությունից տված շարմ ունես, որը շատ կարևոր է բեմական մարդու համար, միանգամից առանց երգելու արդեն գրավելու համար հանդիսատեսին։ Քո ընտրած երգը, երգի հետ համաձայն չեմ, որտեղ երգը իրանով հրաշալի երգը, շատ գեղեցիկ երգը, բայց այս երգի գործողությունները հիմնականում կատարվում էր երկու տարբեր ռեգիստրներում, որտեղ երկուսում էլ դու քեզ լավ չէր զգում, ցածրը քեզ համար շատ ցածր էր, բարձրը քեզ համար շատ բարձր, դու երևի դրանց մեջտեղում ամենալավը քեզ զգայր, ու երևի ավելի հարմար երգ ընտրեիր, որ կարողանայիր ավելի լավ ներկայանալ, որովհետև երգը շատ բարդ էր, բայց երբ որ ինչ-որ մեկը բարդ երգ է ընտրում, դա գովելի չի այնքան ժամանակ, մինչև նա այդ բարդ երգը կատարում է լավ։ Այն ինչը, որ որակովն է և լավն է, հույսով եմ դա ավելի է նկատվել Գոր Գլումովի կողմից, քան այն ինչը, որ քեզ խանգարում էր։ Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ եք այսօր, Անահիտ։ Շնորհակալ եմ, դուք էլ։ Ես էլ, շնորհակալ եմ ես էլ։ Փորձել է խմբի ղեկավարին։ Մենք չենք պայմանավորվել, անգամ Անդրեի հետ էլ չենք պայմանավորվել այսօր։ Ինձ թվում է, որ տասնյակում լինելը արդեն մեծ հաղթանակ է, թե քեզ համար, թե մնացած բոլոր մարդկանց համար, ովքեր տասնյակում են, և իհարկե լինել աղջիկ և լինել տասնյակում, դա փաստորեն մեր մոտ ստացվում է 2.5 անգամ ավելին հերոսություն, քանի որ տղաները 8 են, աղջիկները ընդամենը 2։ Գիտեք ինչ կար, ձեր կատարումում կար փոքրիկ չամիչիկներ, որոնք որ շատ համով էին, և կար ինչ-որ բաներ, որոնք որ ինձ դուր չեկան։ Շատ ճիշտ էր Անդրե կողմից նշվածը, որ ապացուցեցիք, որ շատ լավ շնչում եք, կարում եք կառավարել, շատ մելանխոլիկ սկսեցիք երգը, երկրորդ մասում սկսեցիք բացվել, դա միայն ձեր պրոբլեմը չի, բայց դա պրոբլեմ է, որը որ դժվար է հաղթահարել, քանի որ ինչքան է մարդուն համոզում ես, որ երկը սկսում առաջի կուպլետից, ոչ թե երկրորդ պրիպևից հետո, մեկը շատ դժվար են հասկանում։ Եվ ինձ թվում է, որ մենք նստած աղջիկ չունենք, Գոր։ Որն է ձեր որոշումը, Անահիտը ձեր քարյակում է, թե ոչ։ Գիտես ինչ նախնդիր է, երբ որ աղջիկը նստում, ա տղաները պետք է կանգնեն։
դեռ այդ փուլը չէ, դեռ այդ փուլը չէ։ Բայց ուշ թե շուտ։ Երկու ազատ աթոռ կա եւ գուցե այս գեղեցկությունը պետք է զարդարի։ Անեմոցիոնալ մեր Արամին եւ Վահեին։ Նոր էմոցիա տա։ Ինչ կասեք գոր։ Որն է ձեր վճիռը։ Անահիտ Մարտակերտից։ Անահիտը Մարտակերտից իմ քարյակում։ Շնորհակալ։ Նստիր Անահիտ։ Գորի խմբում երեքը զբաղեցրել են իրենց տեղը եւ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ մինչև վերջին երգիչը, վերջնական պատկերը մենք չենք իմանալու Գոր Գլումովի քարյակի։ Մենք Արցախից շարժվում ենք դեպի Ռուսաստանի Դաշնություն, քաղաք Մոսկվա եւ ներկայացում ձեզ Հովսեփ Մորյանին, դիմավորեք։ Ես Հովսեփ Մորյանն եմ, 25 տարեկան եմ, առաջի փուլում երգել եմ Ջորջ Բենսոնի կատարած Unchained Melody։ Իմանալով երկրորդ փուլում պետք է լի երկենք երկ սովորենք, բայց որ ասացին որ պետք է առաջի երկածով ընտրեն, մի քիչ անհանգիստ եմ զգացի։ Հենց առաջի անունն էլ ինձ տվեցին, ամին ասաց համար 160 Հովսեփ անցալես։ Ինչ զարմացած եմ։ Եկել եմ ստե որ համ սովորեմ մի քիչ, համ ինձ կարանամ դեմի վրա ճիշտ պահելու ձև էլի, ես որովհետև չեմ սովորել ոչ միտեղ։ Պատրաստել եմ Արտուր Ալեքի երգը Դուկաս։ Շատ սիրուն երգ է, ինձ թվում է։ Իմ ձայնի համար, իմ դիապազոնի համար շատ է համապատասխանում։ Ու լավ ստացվում է այդ երգը, ու սպասում եմ, որ լավ կերգեմ։ Չեր որ լինի,
կազ դու իմ կյանքում, ինձ հետ ես Ուսումեմ անպայման խոսել ձեր գեղեցիկ վիբրացիայի մասին, որը հնչում էր կուպլետների ընթացքում, իսկապես շատ գեղեցիկ էր և ինձ շատ դուր եկավ։ Մի քիչ թերություններ կային արդեն երկի երկրորդ մասից, բայց երևի թե ինչ-որ բան ձեզ խանգարում է այսօր բեմում, չգիտեմ, ամեն դեպքում հուսով եմ, որ եթե դուք անցնեք, նստեք այն աթոռին, հետագայում շտկելի կլինեն դրանք։ Շնորհակալություն։ Ես շատ ուրախ եմ, որ հատկապես մեր երկրորդ եթերաշրջանի պրեմիերա նախագծի երգերը արդեն և Էմի տասնյակում լավագույն հնչեց Փակուղի երգը և Եգոր Գլումովի խմբում հնչում է Արտուր Ալեքի «Դուկաս» երգը, ես ուրախ եմ, որ սիրվել են ձեր կողմից և դուք արդեն ընտրել եք որպես ձեր այս փուլում ներկայանալու երգեր։ Կատարման համար ինչ վերաբերվում է կատարման լավագույն մասերին, Էմին արդեն նշեց, շատ քնքուշ ձայն ունես, շատ կարողանում ես ճիշտ առաջին կուպլետում և անգամ առաջին պրիպևում։ Ինձ ուղղակի չհերիքեց ուժդ և դինամիկատ երկրորդ կուպլետում և երկրորդ պրիպևում։ Ճիշտ է, եթե ասեմ, ինձ թվում է ծարավ ես, ինձ այդպես տպավորություն էր, որ անընդհատ կոկորդը չորանում էր և դու պտտվում էր և փորձում էիր քեզ օգնես։ Ես էլ այդ ընթացքում փորձում էի ջուր չխմել, որ ավելի շատ չգայթակղեի քեզ, մի խոսքով ընդհանուր նորմալ էր, բայց խանգարեց քեզ ինչ-որ բան, որը որ ասեց Էմին և ինձ թվում է հենց այդ չորությունը կամ մի բանը, կամ վախը, կամ հուզմունքը, բայց մի բան խանգարեց։ Գարիկ։ Շնորհակալություն։ Ըստ իս դու անտեղի համեստություն ես անում բեմի վրա։ Ժամանակ է լինում, որ այդ համեստությունը շատ պետք է։ Մարդկա են, որ չափից շատ ակտիվ է, բան ասում ես մի քիչ համեստ պայիք ես ունեմ։ Քո համեստությունը մի քիչ անտեղի է, որովհետև չափից շատ է։ Ես չեմ կոչի էմոցիա, բան որովհետև տեղ կար, որ շատ էմոցիոնալ էր իրականում, բայց վիճակը անտեղի համեստ է։ Բայց լավ կատարեցիր, հա ինչ-ինչ տեղեր սխալվեցիր, չգիտեմ պատճառը, լավ, թող լինի ջուրը այսօր այդ պատճառը, բայց ինչ-ինչ տեղեր սխալվեցիր, կոպիտ սխալներ կային մի քանի հատ։ Ուղղակի ինձ երևի ամենահետաքրքիր խումբը ինձ համար լինելու է Գոր Գլումովի խումբը, որովհետև ճանաչելով Գոր Գլումովի տեսակին ու հիմա տեսնելով իր խումբը, որ հավաքված են տաղանդավոր մարդիկ, բայց տեսակով լրիվ այլ սիրո բարի դանդաղ երգեր տղաներ ու Գորը ագրեսիվ առաջորը վերնաշապիկով, ես այս տրանսֆորմացիային շատ լավ հետևելու եմ ու ինձ թվում է այդ փոփոխությունը, որ լինելու է, ես ամեն ինչ կարում եմ երգեմ, լուբոյ ոչի մեջ երգում եմ,
Այս փոփոխությունը, որ լինելու է, այդ իրոք լինելու է աշխատանքի արդյունք ու շատ ակնառու ու ինձ թվում է հրաշալի նայվելու է։ Շնորհակալ։ Ձեզ շնորհակալ։ Գործրու համեստությունը մի բան։ Լսել քանդեմ։ Ովսեփ ջան, ես ճիշտ ասած քեզանից ավելին էի սպասում այն առումով, որ իմանալով, որ դու կարողանում ես հարվածային գործիքներին տիրապետել եւ այլն, ինչ որ արդեն միգուցե փոքրիկ շոու կամ պերֆորմանս կարելի էր սպասել քեզանից։ Դու պարզապես դուրս եկար եւ երգեցիր։ Երգեցիր մի երգ, որը որ երգվել է պրեմիերայի ժամանակ հեղինակի կողմից, որը որ հիշվել է իր կատարմամբ, դու երկրորդ մարդն ես պաստորեն եւ ես հասկանում եմ ինչքան քեզ դժվար է այդ անելը։ Պարզ է, որ մեր երկրում չկան Մայքլ Ջեքսոններ եւ այլն, որ իրենց երկերը վերցնում են եւ երգում են։ Պաստորեն, կա երգ, որը որ կոնկրետ մարդ երգել էր եւ շատ դժվար է հիմա իրենից լավ կամ իրենից ուրիշ ձև ներկայացնել։ Այդ իսկ պատճառով ինձ թվում է, որ ոչ թե ջուրն է ստեղ խնդիրը, ոչ թե էմոցիայի պակասներ, այլ պակասներին, որ դու մեզ մի քիչ քեզ կոապսեի մեջ չէիր զգում։ Ինչի էր դա այդպես, ես ճիշտ ասած չեմ կարող հիմա այդ հարցին պատասխանել, բայց նորից եմ կրկնում, լինելով տասնյակում դա արդեն փոքրիկ հաղթանակ։ Իսկ հաղթանակները շարունակելով միտքը չէ լինում փոքրիկ կամ մեծ, կամ հաղթանակ կամ պարտություն։ Եվ ինչ որ մեկի համար փոքրիկ հաղթանակ է, դա ինչ որ մեկի համար իր կյանքի հաղթանակն է։ Որ ժամանակն է կայացնել որոշում, մենք ունենք մի թափուրտեղ եւ վճռեք Հովսեփի երաժշտական ճակատագիրը։ Հովսեփը քո քարյակում է, թե ոչ։ Եթե ինչ-որ մի բան խանգարել է քեզ, վերջին հնարավորությունն ունես դա ասելու եւ արդարանալու գուցե, եւ քանի դեռ գորի ուղեղում որոշումը դեռ լիովին հստակեցված չէ, ունես մի քանի վարկյան ասելու։ Ճիշտն ասած, իմո շատ լավ է ստացում ես երկը, ուղղակի ես վերջ երկու օրը ցենս մի քիչ բաներ եղել էլի, քաշվել էր, դրա համար այսօր տենց ստացվեց մի քիչ։ Էտա։ Լավ։ Պաճառը էլի։ Գազդի արդյոք այս պատճառաբանությունը գորի որոշման վրա։ Գոր Խովաչիրը։ Օֆսեփ, դու կաս, բայց ոչ իմ քարյակում։ Ոչ։ Օֆսեփ, ցավոք սրտի, դու չես նստում աթորներից եւ ոչ մեկի վրա, բայց այս սափարությունները քեզ հետ տանում ես Ռուսաստանի Դաշնություն։ Մեր գեր դժվար ու գեր էմոցիոնալ ելույթները շարունակվում է ժուրիի Գորգլումովի, այսօր Գորգլումովի դաժանակիր աշխատանքը որոշում ներկայացնելու, իսկ յուրաքանչյուր 10 մասնակցից ամեն մեկը եկել էր այստեղ իր երազանքի ետևից, իսկ ահա նա եկել է իր ամուսնու երազանքն ի կատար ածելու։ Խոսքը իհարկե նվարդի մասին է, դիմավորեք նվարդ։ Մասնակցեցի հաջողությամբ անցա առաջին փուլը X Factor-ում, ներկայացրեցի Ella Fitzgerald-ի երգացանկից Hello Dorin. I feel the room sway for the band's playing one of my favorite songs from way back way. Ամուսինը շատ է սիրում, որ ես երգում էի, հայկական հայոց բանակի գնդապետ էր, ծառայության բանակի կազմավորման առաջին իսկ օրից մինչև ավան վերջին օրը 2006 թվականը ծառայել բանակում, տարբեր պաշտոններ զբաղացրել, ու միշտ այս պատերազմական տարիները, որ սկսվեցին,
ինչ որ առիթները որ երկում էի, ասում էր պիտի երկես, անպայման պիտի երկես, ասում էր հաճելի անակնկալ էր, որ ես անց այդ լավագույն տասնյակի մեջ։ Նվարդ Հովակիմյան։ Ուրիշ էներգիայով եմ երջանկացել եմ ավելի շատ, ապրելու ցանկությունը ավելի շատ է։ Մեկ-մեկ էլ որ ասում են, որ դուրս եմ գալիս, որ ասում են, թե այն ընկինն ես, ասում են, որ X ֆակտորով երկում էիր, դա էլ այնց ոգևորում, որովհետև հաճելի լավ բառեր եմ լսում։ Իմ պոտենցիալը այժմ պետք է ներկայացնեմ Մայքլ Բուբլեի երգացանկից Cry Me a River ստեղծագործությամբ։ Cry me a river, cry me a river. I cried a river over you. You say you love me, but you lie.
Նվարդ, շատ շնորհակալություն։ Շատ գեղեցիկ ձայն ունեք։ Եվ ինչը ավելի եմ գնահատում այն սվինգը, որը ձեր մեջ նստած է, որովհետև ես զգում եմ, որ դուք հաշվելով չեք, երգում չեք սպասում, երբ ճիշտ ժամանակը կլինի, որ տար ասեք կամ բար ասեք։ Այսօր ես կարող եմ բարձրաձայն ասել, որ շատ քիչ մասնակիցներ ենք ունեցել, ում մեջ այդ սվինգը զգացվել է, եւ մնացած արդեն շտկելի խնդիրները բնականաբար շտկելի են, բայց գորինց հավակցում եմ, որովհետև արդեն պահն է, երբ մի աթոռ է մնացել, ես ինձ հիշում եմ, երբ ինձ մոտ ընդամենը մեկ տեղ էր մնացել, որովհետև շատ ավելի հեշտ է մարդուն ասել ոչ, գնա տուն, քան ինչ-որ մեկին, որն արդեն նստած է հանել և երկրորդ շանս չտալ։ Ես հավակցում եմ գորին և ձեզ ասում եմ շնորհակալություն շատ գեղեցիկ կատարման համար, բայց մի հուզվեք։ Անխոս ձեր տեմբրը երևի թե մեր X-Factor եթերաշրջանի ամենա հարուստ տեմբրն է, որը որ հատկապես այդ ներքևների չիստոտաները, որոնք որ շատ հարուստ են, շատ գեղեցիկ են, հատկապես երբ որ երգում եք փափուկ, ուղղակի չեք պատկացում, թե ինչպես է շոյում, որպես ուղղակի լսողի ականջներ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք եկել եք մեր նախագիծ, որ դուք հասել եք մինչ այս փուլ և այսօր ելույթ ունեցաք հեռուստադիտողի և մեր հանդիսատեսի առջև։ Ինչ վերաբերվում է ելույթին, զգացվում էր ձեր հուզմունքը շատ էր, այս փուլում շատ ավելի հուզված էիք, քան առաջին փուլում։ Ես ուզում եմ, որ դուք լինեք այն թեթև վստահությունով տիկին նվարդ չասեմ, էլի նվարդ, որովհետև դուք երիտասարդ եք շատ։ Եվ դուք ամենա, ինչպես որ նշել եք օրագրերից մեկում, ասել եք դուք ամենա փոքր մասնակիցն եք մեր X-Factor-ի։ Առայժմ այո։ Եվ դա իսկապես այդպես է։ Ես ուզում եմ այդ թեթևությունը դուք ունենաք, և եթե Աստված տա անցնեք հաջորդ փուլ, ես ուզում եմ, որ այդ հուզմունքը ձեր մեջից հանեք։ Շնորհակալություն ձեզ, շնորհավորում եմ։ Ես էլ եմ համաձայն, որ շատ երիտասարդ եք, բայց տիկին նվարդ պետք է ասեմ, որովհետև մի տեսակ ուրիշ ձև չեմ կարողանում ինձ ճիշտ զգալ։ Տիկին նվարդ, հրաշալի ելույթ ունեցաք, բան չունեմ ասելու, իրոք ձեր տեմբրը շատ տպավորիչ է, բայց լարվածությունը շատ էր, գիտեք ինչքան շատ, որ կծկվածության էր արդեն հասնում, դա սենց շատ ձիգ վիճակար, փորձում եմ հասկանալ, բայց չեմ ուզում հաշվի առնել, որ մյուս անգամ էլ չլինի, եթե առիթ ունենաք երգելու, որտեղ այդ փափկությունն է, այդ սվինգ է, մի ասած խանգարում էր, ձեր լարվածությունը այդ ամեն ինչին խանգարում էր։ Տիկին նվարդ, ես ձեզ անց անգամ խորհուրդ տվեցի, ափսոս, կուզեի, որ խորհուրդիցս օգտված լինեիք և ջազից մի քիչ շեղվեիք, ջազը ձեզ մոտ շատ լավ է ստացվում, բայց շատ լավ կլիներ, որ ժանրային փոփոխության ենթարկվեիք, անսպասելի մի բան անեիք, վերցնեիք մի երգ, որովհետև բացի ջազից մնացած տեսակի այսօր արդի պոպ կուլտուրային պատկանող երգերը կլինեին անսպասելի ու էլի շատ լավ կստացվեին, զարմանք կլիներ, որ այսօր չկար, կար ուղղակի եւս մի առիթ հպարտանալը, որ դուք այդքան հարուստ տեմբր ունեք ու լավ եք երգում, բայց զարմանք էլեմենտը կարող էր այսօր ձեզ օրինակ շատ պետք գալ։ Լավ, տեսնենք թե գորը ինչքանով է ամեն ինչ հաշվում։ Շատ դժվար է խոսալ, ես ամբողջ ձեր երգի ընթացքում տիկին նվարդ փորձում էի հասկանալ, ինչի համար եք այդքան հուզված, եթե սա այնքան կարևոր քայլ է ձեր կյանքում, դուք ունեք, հա մի քիչ բարձր ուղղակի սա պատճառը ասեմ, ասեք, երևի իմ ամբողջ կյանքի ընթացքում երկրորդ կամ երրորդ անգամ, այս երկրորդ անգամ որ այսպիսի հանդիսատեսի առաջ երգում եմ, եւ այսպիսի երգչախմբով երգելը մի բան է, իսկ այսպես անհատական երգելը մի այլ բան է, կներեք, ուղղակի երևի դա է պատճառը, իսկ համոզված եմ, որ ժամանակի ընթացքում ես կհաղթեմ։ Կարող եք հավաքվել հաջորդիր, եթե գլումը կատարի դրական ձեզ, հավատացեք ինձ Տիկի նվարդ, որ ես իհարկե ձեզանից ավելի տարիքով մեծ եմ, և
շատ ու շատ մարդիկ խոսք են տվել, որ հաջորդ անգամ անպայման կլինի, որ ես էլ չեմ հուզվի։ Ես էլ եմ։ Երկչախմբում երկել եմ մի բան է ասեցի։ Իսկ ամուսինս երազում էր, որ ես նման երկչուհի դառնայի իրականում։ Ես ուզում եմ մեծ ցանկություններ բեմում տեսնելու։ Նվարդի երջանկայի շատակ ամուսնու ցանկությունը արդեն ի կատարե ածվել։ Մնում է միայն հասկանալ նվարդիկին, փոքրիկ նվարդիկին հրաշալի, որովհետև այս երիտասարդին այլ կերպ անվանել չի կարելի։ Ձեր վճիրը, մեկ աթոռ կա, համալրելու է նվարդը։ Շատ բարդ որոշում է Եգոր Գլումով, հասկանում ենք ձեզ։ Գլումովը պետք է նաև տեսնի ձեզ հաջորդի աշխատանքում։ Գլումով, ձեր որոշումն է նվարդը գնում է որ կողմ։ Նվարդը գնում է ուր։ Իրենից աջ։ Նվարդը քարյակում է։ Շնորհակալություն։ Համեցեք տեղին նվարդ։ Դե ինչ, կան երազանքներ, որոնք իրականանում են X-Factor-ի բեմում։ Տվյալ պահին իրականացավ նվարդի ամուսնու երազանքը բահայց։ Սիրելի բարեկամներ, հիմա սկսվում է շատ ավելի լարված փուլ Գորի համար, կրկնակի լարված, որովհետև 4 հոգի նստած են Աթորին, սակայն մենք ունենք դեր մասնակիցներ։ Եվ յուրաքանչյուրի ելույթ կարող է փոխել պատկերը, որովհետև Գորը կարող է որոշել, սիրելի քարյակ, ձեզնից յուրաքանչյուրին փոխել հենց այդ երգչով։ Եվ գուցե հենց այդ երգիչը լինի Դավիթ Չախալյանը Արմավիրից։ Բարև ձեզ, ես Դավիթն եմ, Չախալյան, Արմավիրի մարզ, քաղաք Արմավիր։ Առաջին փուլին ներկայացրել եմ Մայքլ Բուբլեի երգացանկից Feeling Good երգը. Starts when you shine, you know how I feel. Scent of the pine, you know how I feel. Իսկ երբ անցա, շատ ուրախացա բազմաթիվ մասնակիցների մեջից ու առաջին ելույթով պետք է ընտրվեր 10 հոգի։ Ճիշտն ասած, ես չի որ թերագնահատում էի իմ ուժերը, իմ հնարավորությունները, ուղղակի լավ ուժեղ մասնակիցներ կան ու մրցակցությունը մեծ էր։ Իսկ ժյուրին ընտրեց ինձ, ուրեմն ինչ-որ բանով հավանելա, միանշանակ փորձելու եմ անեմ ուժերիս ամենասենց մեծ չափերով, որպեսզի կարողանամ արդարացնեմ ժյուրի որոշումը, որ ապացուցեմ, որ նրանք չեն սխալվել, որ այդքանի մեջից նաև ինձ են հնարավորություն տվել։ Ներկայացնելու եմ Տիգրան Պետրոսյանի երգացանկից Ում երգը ու կփորձեմ կատարել շատ լավ։ Կանչում է ինձ տուն է, որ մի ուղի ունի անհոգ սրտում, կյանքը բացում է ինձ սերը, որ ես գիտեմ կորավան հետ, իմ սերը ես կտամ նորից, բայց ում խոստանամ, ում մորանամ, ում
ես գրկեմ, ով է կանչել սերը կորած, ով է կանչել նրա հերվի. Աղեն մտքերը իմ, բայց անհամբեր մի ձայն ունի տեղ իմ հոգում, կյանքը տալիս է իրից մի գեղեցիկ պատկեր կորած, պատկերը այն նման է շատ բայցում, խոստանամ, ում մորանամ, ում ես գրկեմ, ով է կանչել սերը կորած, ով է կանչել նրան նորից հերվից, մի լույս տեսա հերվում, այն ինձ է գերեմ, Դավիթ, դուք շատ անսպասելի եք երգում, որովհետև դատելով ձեզ, ինձ թվում է դուք պետք է երգեիք մի քիչ այլ ժանրի երաժշտություն, բայց այս երգը եւ այս տեսակի երգերը ձեզ շատ են սասում, շատ գեղեցիկ ձայն ունեք, շատ։ Բավական հետաքրքիր ու շատ փափուկ սկսեցիք, ես այսօր շատ եմ ուշադրություն դարձնում կատարման կուլտուրային, ձեզ մոտ այն ստացվում է շատ գեղեցիկ առաջին տունում և նաև կրկներքում, այն ինչ որ հետո է, ճիշտն ասած ես կուզենայի, որ այդ ձայնը եւս այդքան փափուկ և փակ լիներ, ինչպես որ սկիզբն է սկսվում։ Մի խոսքով, բայց ունեք դա, և դա արդեն ժամանակի և պրովեսիոնալ մարդկանց հետ աշխատելու խնդիրն է, ուղղակի իսկապես ֆիքսվելով Գարիկի ասացի վրա այսօր, որ ոճային Գորի խմբում հիմնական մասնակիցներ, որոնք որ ընդհանրապես կապ չունեն այն, ինչ որ այս մարդն է պատկերացնում, այդ դա ես չեմ կարող պատկերացնել, թե իրա մեջ ինչ է կատարվում, այսինքն էքսպերիմենտ պետք է անի ձեզ հետ և նա, և պիտի փորձի ինքն էլ էքսպերիմենտ անի և փոփոխություններ անի իր մեջ, ես չգիտեմ, չեմ պատկերացնում ամենայն դեպս, թե ինքը ինչ պետք է անի, բայց թող իսկապես ասած Գարիկը զարմացնի մեզ բոլորիս, կատարման համար լավ էր ամեն ինչ, մաքուր, կոկիկ։ Դավիթ ջան, կատարման մեջ կային լավ բաներ, ընդհանուր առմամբ սխալներ շատ կային, բայց կային լավ բաներ, ամենաշատ ինձ խանգարողը վոկալիզմի կողմ այն էր, որ հիմնականում երգում էր քեզնից աչ, ու ես հասկանում եմ, որ ծանոթներ կան բան, բայց շատ երկար էինք որսում հայացքդ, պատկերացրա, 5000 հոգու մեջ կարող է 4 հոգի քո ծանոթը լինեն, ասես փնտրես գտնես ամբողջ ամերիկա երկեսին,
Սա մի հատ բանա, որ հիմա իրավունք չունի քեզ խանգարի, սա ուղղակի շեշտեցի, որտեվ եւ մյուս անգամ ելույթ ունենալուց հաշվի կառնես, ավելի լավ կլինի։ Սա 100% այսօր քեզ չի խանգարելու։ Իսկ գլումովի մասով ես իրոք նստած էսպես նայում եմ, ոնց որ չգիտեմ ինչ անելու գլումովը, գիտեք ոնց է, ոնց որ բախտի հարց է, ինչպես ձեր բախտը կարող է չբերի կամ բերի պրոդյուսերի հետ, այնպես էլ մեր բախտը կարող է չբերի մասնակիցների հետ, որովհետև ինչպես եւ ձեր մոտ, այնպես էլ մեր մոտ դա լինում է վիճակահանության շնորհիվ։ Ուղղակի զանգարում են, ասում են դու աշխատում ես այս խմբի հետ։ Հիմա Գորը աշխատում է այնպիսի խմբի հետ, որտեղ մարդիկ իրենց ֆորմատով ռադիկալ տարբերվում են Գորի տեսակից։ Տեսնենք, թե Գորը որպես հմուտ պրոդյուսեր ինչ կարող է անել իր խմբի հետ, որպեսզի բոլորս ապշենք։ Շնորհակալից։ Սպիտակ շապիկների շքերթը շարունակվում է։ Դավիթ ջան, ես միջև իմ կոլեգաները ասեցին, այդ ամինչ եմ ուղղի մեջ արդեն եփում եմ մոտավորապես 47.5 րոպե, որովհետև ես հիմա ավանակային պրոցեսում եմ, էլի հիմա, աշխատման պրոցեսը մոտս, քանի որ ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչ կարող եմ ես տալ ձեզ եւ ինչ կարող եք դուք քաղել ինձանից։ Ես պատկերացնում էի ինչ կարող եմ անել խմբերի հետ։ Ես պատկերացնում եմ ինչ կարող եմ անել աղջիկների հետ։ Ես պատկերացնում եմ ինչ կարող անել այն տղաներիդ, որոնք ավելի երիտասարդ են եւ դեռ ձեր նման, այսպես ասած, քարացած չէ իրանց ներքին այդ ամեն ինչը, ճաշակի մասին է խոսքը, ձայնի դրվածքի մասին, շարժ ու ձևի եւ այլն։ Բայց ես բացարձակ չեմ պատկերացում ես ինչ պիտի անեմ ձեր հետ։ Դրա համար ինձ ահավոր դժվար է, ես դրա համար շատ ու շատ ժղայնացած եմ Անգլիայից մի ջաջայի վրա, որի անունն է Սայմոն, ահա որ ժղայնացած եմ, երևի նա հիմա նայում է եւ այսպես ծիծաղում է իր համար, իսկ թե դուք, թե ես մենք տանջվում ենք, թե մասնակիցները տարապում ենք, ով պիտի հիմա կայացնի վճիր, շատ կարևոր, թե իր համար թե քեզ։ Ես քո երկելու մասին ընդհանրապես բան չունեմ ասել, դու այսօր դուրս գալով այս փուլ պետք է դուրս գայր եւ երկեր մեկ ուրիշ երկիմ կարծիքով, որ զարմացնեի ինձ, որ ապացուցեի, որ դու կարող ես երկել իսպաներեն, ֆրանսերեն, կարող ես բրեյք դանս սպարել գետնի վրա, կարող ես System of a Down երկել, այսինքն այն ինչ որ դու արել ես, դու նորից արեցիր, միգուցե ավելի լավ, քան առաջի փուլում, ես չեմ միջում դրա հետ, բայց ես չեմ կարողանում պատկերացնել, որ ես ու դու մնանք սենյակում, միացնենք երաշտական այդ կենտրոնը ու սկսենք ընտրել երգել, ես քեզ ինչ որ բաներ ասեմ, դու չհամաձայնվես կամ համաձայնվես։ Գուցե դա, այո, Դավիթ, ասա անպայման։ Ուղղակի առաջին փուլում, որ անգլիական երգեցի, որոշեցի այս փուլում հայերենով ներկայանալ։ Բայց քո անգլալեզու երգն էլ էր այս երգի նման, հասկանում ես, դու պարզապես լեզուն էիր փոխել, դա քո ոչն է։ Հա, դա քո ոչն է, ես հենց դա է խնդիրը դրանում է, հասկանում ես, որ ոչ թե Գարիկը մի պա բան ասես դուրս շատ եկա, ոչ թե իմ բախտը չի բերել, այլ ձեր բախտը չի բերել երևի պարզապես։ Եվ վերջապես Գոր, ինչ ես վճռում։ Ամեն դեպքում մասնակիցների բախտը հաստատ բերել է, որ քեզ նման ղեկավար ունեն։ Եվ նրանք շատ պատրաստական են փոփոխվելու և քո տեսլականը ընդգրկելու իրենց մեջ։ Դավթին, ասում ենք քո շուրթերով, Դավիթին ասում եմ ոչ։ Ոչ։ Ծավոք սրտին։ Ա
Դե ինչ, քարյակը դեռևս պահպանված է։ Չնայած մենք ունենք 3 մասնակից, ովքեր կարդինալ կարող են փոխել այս տիրող իրավիճակը։ Դեռևս նստած է քարյակը, դեռևս նրանց աչքերում կա շպիտ, բայց ով գիտե։ Գիտե երևի թե այն մեկը, ով կրկին 10-ից այն մեկն է, ով եկել է իր երգը մատուցելու, նախ բոլորին, երկրորդը զարմացնելու ղեկավարին եւ լսելու նրանից այդ բաղձալի «Այո, դու քարյակ ում ես»։ Հայկ Ավետիսյանը ներկայացնում է Երևանը։ Ես Հայկն եմ Ավետիսյան, 24 տարեկան, Երևանից։ Սովորում եմ Երևանի պետական կոնսերվատորիայում, ժողովրդական վոկալ բաժնի մագիստրատուրայի առաջի կուրսում։ Դրան համատեղ նաև աշխատում եմ Սայատնովա երաժշտական դպրոցում, ունեմ աշակերտներ, որոնց շատ-շատ սիրում եմ։ Կա այդպես կարծրատիպ, որ եթե ժողովրդական ես երգում, ուրեմն պետք է միշտ ժողովրդականի մեջ լինես, լինես կարմիր թշերով, բեղերով, ու այդ կարծրատիպը փորձում եմ կոտրել։ Ճիշտն ասած, առաջի փուլում այդ կարծրատիպը այդքան է չհաջողվեց կոտրել, որովհետև ընտրել էի իմ ամենասիրած ստեղծագործություններից մեկը, բայց կատարեցի այնպես, որ այն իմ սիրած ստեղծագործությունը չէ։ Ain't no sunshine երգներ, Ain't no sunshine when she's gone, only darkness every day. Երգելու եմ իմ ամենասիրած կոմպոզիտորներից մեկի ստեղծագործությունը, Ստեփան Լուսիկյանի Երանի երգը, մեզ հայտնի է Արամոյի կատարմամբ, ու փորձելու եմ երգեմ այնպես, որ շարունակի այդ երգը մնալ իմ համար շատ սիրված ու էլ ավելի։ Լինեմ անկեղծ, իմ կարծիքով բոլոր մարդիկ, ովքեր նստած են այս աթորին ու խոսում են, զրուցում են ձեզ հետ, բնականաբար շատ կարևոր է լինել 4 աթորներից մեկում։ Այսօրը չմարի երթեք, Երանի քամին այս շդիպչի երթեք, ու եթե երկինքը մեր մի օր ամբի, թող որ շուտ մարի ու խաղվի, Երանի աշունը ուշանա մի քիչ, Երանի կարունը չլքիտ, Երանի ձերքերս քո ձերքով ապրե, ու մեր սերը պահպանե, Երանի աշունը ուշանա մի քիչ, Երանի կարունը
չլքից Երանի ձերքերս քո ձերքով ապրեն ու մեր սերը չլքից Երանի ձերքերս քո ձերքով ապրեն ու մեր սերը պահպանեն Երանի ձերքերս քո ձերքով ապրեն ու մեր սերը Շատ գեղեցիկ էիք կառուցել երգը, որովհետև մենք կարողացանք այս 3 րոպեների ընթացքում լսել ձեր պիանոները, ձեր գեղեցիկ ձայնը, ձեր զգացմունքների մասին կարողացանք իմանալ եւ բացի դրանից դուք շատ գեղեցիկ եք բեմում նայվում, այսինքն արտիստի տեսքով եք, ինչը ոչ պակաս կարևոր է, որպեսզի մարդը կարողանա ունենալ հանդիսատես, ովքեր նրան կծափարեն, որքան որ ձեզ ծափարեցին։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Ապրես Էմի, որ ամենակարևոր զենքերը Հայկին նշեցիր, իսկապես ապրեցիր երգը, հոներսով անցկացրեցիր, ընդհանուր այդ դրամատուրգիան երգի շատ սիրուն էր եւ ես ընդհանրապես կողմնակից եմ, որ թող որ ինտոնացիոն այդքան էլ մաքուր չլինի, բայց շատ ճիշտ լինի ամեն ինչ, քան շատ մաքուր լինի, բայց ոչ մի բան չլինի, ես կողմնակից եմ դրան։ Ես կողմնակից եմ, որ բեմում կատարվում է կյանք, այսինքն մարդը ապրում է եւ իր հուզականությունը փոխանցում է ինձ։ Ես նաեւ ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել, որ ընտրել ես հենց այս գեղեցիկ երգը, որովհետեւ ժամանակին այդպես են ասում, հայկական փոփ ժանրում, էստրադայում իսկապես այդ ժամանակահատվածում երգում էին միմիայն շատ գեղեցիկ երգեր, այն ինչ որ հիմա է կատարվում, դա չկար։ Իսկապես կային երգեր, որոնք որ մնայուն են ամենայն դեպս տեսահոլովակը, մոտովս 13 թե 14 տարի առաջ էր եւ մինչ այսօր այս երգը լսվում է, այս երգը հուզում է, անգամ դալիճում շատ-շատերը փոքր են եղել, բայց այսօր մեծ են, բայց այս երգից հուզվում են։ Մի խոսքով ապրես շատ, չգիտեմ, ես եթե լինեի ձեր խմբի ղեկավարը, ես քեզ կանցկացնեի եւ դու կլինեիր իմ 4 հատ։ Շնորհակալ եմ։ Այդ ջան, շատ բան չունեմ ավելացնելու, որովհետեւ ճիշտ բաներ նշեցին, շատ աչքի ընկնող կոկիկ վիճակ կար քո կողմից բեմում, աչք շոյող բան է դա, իրոք բեմական կեցված կար, ոչ ստաբիլ երկեցողություն կար, բայց երևի ինչ-որ ազդեցություններ կար, որ սարքել էին, դարձել էին այդ երկեցողությունը ոչ ստաբիլ, լարվածություն եւ այլն եւ այլն։ Շատ անգամ ինձ էլ դա չի խանգարում, երբ որ էմոցիոնալ դաշտը իրոք լի է, բայց այս անգամ մի քիչ ինձ խանգարեց, որովհետեւ այդքան էլ լի չէր։ Ճիշտ է, գեղեցիկ կատարում էր, բայց լավ կլիներ, որ այդ երկեցողությունը ստաբիլ լիներ։ Մենակ մի երկու տեղ իրոք շատ գեղեցիկ վերսեցիր այն նոտաները, որ պետք է վերսներ, իրոք ծափերը հենց այդ պահին էլ ճիշտ հնչեցին, բայց ընդհանուր թերությունները կուզեմ, որ ուղես։ Շնորհակալություն։
Ստացելով արդից ուզում եմ բարևեմ լավ բարեկամ եւ ընկեր Արամոյին եւ Էմային իհարկե Ավետին ականջի կանչի Ավիկի Ինչքան այս ամեն ինչը շարունակում է, այդքան ես հասկանում եմ, որ ես ինչ քիչերն ու մասը վիճակում։ Պետք չէ։ Մենք բոլորս հասկանում ենք քո շագանակագույն իրավիճակը։ Հայկ ջան, այո, չնայած սպիտակ ճերմակ, վերնաշապիկով։ Շատ գեղեցիկ երգեցիր, շատ։ Իսկ ո՞ւմ ան որ ահագին երիտասարդ աղջիկների սրտեր կոտրվեցին այս պահին։ Չեմ հասկանում, տղաները խեն այո գոռում այս պահին, եթե չեմ հասկանում։ Շատ դեմական ես։ Հասկանում ես ինչ պիտի անես եւ որ պահին, ոնց նայես, ինչ երկես։ Այս ամենը ինչի համար է քեզ պետք։ Ինչի համար ես եկել X-Factor։ X-Factor եկել եմ մենակ նրա համար, որովհետև ունեմ շատ-շատ փոքր երազանքներ կարելի է ասել, որովհետև ունենք շատ լավ երգեր, որոնցից իմ սիրած երգերից մեկն էր, իմ սիրած կոմպոզիտորներից մեկի Ստեփան Լուսիկյանի։ Ուղղակի ես չեմ կարող հասկանամ նոր երգերի իմաստը, երբ որ մենք ունենք այդքան լավ երգեր, լավ ստեղծագործություններ, որոնք չեն հնչում էկրանից, ու փորձում եմ ինքնահաստատվեմ հենց այդ երգերով ու այդ երգերը ինչ որ միջա ես նենց լավ հիշում եմ քո ժողովրդական երգից մի փոքրիկ հատված որ հիմա կատարես Գորի հավատա Գորի տեսակի մեծ մասը գուցե ռոքի մեջ է բայց մի մեծ մասը արմատով հենց ժողի մեջ է Հոլարա Եզո Ջա Կազդե եւս մեկ անգամ երկել եմ լիովինալ ժանրում գորի որոշման վրա Եգոր Գլումովը հիմա պետք է կատարի շատ բարդ որոշում որովհետեւ 4 աթոր հիմա զբաղված է եթե նա որոշի որ հայկը պետք է նստի 4-ից մեկը պիտի դուրս գա եւ ով է լինելու այդ 4-ից մեկը եթե հայկը քարյակի մեջ է գոր մենք սրտաթրով պարզապես սպասում ենք բոլորս քո որոշմանը Ինչ ես վճռում դու։ Հայկը քարյակում է թե ոչ։ Գոր։ Հայկին քարյակում է։ Է։ Հայկը գորի քարյակում է։ Ու հիմա մենք ականատեսը կլինենք առաջին փոփոխությանն ու առաջին գերեմոցիոնալ վիճակին, երբ կհասկանանք Հայկը ում տեղն է զբաղեցնում։ Ուշադրություն։ Արամի։ Վահե։ Անահիտի։ Թենավարտի Եվ այսպիսով Հայկը քարյակում է իսկ ում փոխարեն Գոր Ով է լքում իր աթոռը տեղը զիջելով Հայկին Ա
Եվ այսպես Գորքո որոշումն է Հայկին նստեցնել այն աթոռին, որի վրա դեռ այսքան ժամանակ նստած էր Անուն Տիկին Նվարդ Տիկին Նվարդ Սերելի բարեկամներ, գորի որոշումը հետևյալներ և դա անբեկամելի է։ Տիկին Նվարդ, մեր Նվարդ առանց Տիկինի։ Ես ուրախ եմ, որ իմ տեղը զիջեցի Հայկին երիտասարդին, երիտասարդներին, սովորաբար միշտ էստաֆետը պետք է հանձնել երիտասարդներին։ Ես մաղթում եմ բոլորին հաջողություն, շնորհակալ եմ, որ ինձ կրկին մեկ անգամ հնարավորություն հաստատեցիք, ելույթ ունենալ ես բեմից։ Ես համոզված եմ, որ մյուս եթերաշրջանում ես իմ արժանի տեղը կգտնեմ։ Բրավո։ Այս ապահարությունները հոտնկայս հնչում են ձեզ համար Նվարդ։ Սելի բարեկամներ, Նվարդի շուրթերից հնչեց երիտասարդներին զիջել բառը, ինձ թվում է մենք ևս մեկ անգամ մեր ապահարություններով կփաստենք, որ նա ամենաերիտասարդներ մասնակիցն է։ Այո, մի երկու բառ ևս։ Ուրեմն, իմ մասնակցության նպատակը ինչու՞ ներկայանում։ Այսպեսի մի կարծրատիպ կա մեր հայ կանանց մոտ, որ 50-ից հետո սովորաբար մխրճվում են այդ ընտանեկան կենցաղի մեջ և դրանից դուրս ոչ մի բան չեն տեսնում։ Եվ առավել ևս կորստից հետո ավելի շատ դեպրեսիաների մեջ են ընկնում, իրենց կորցնում են, չգիտեմ, տհաճ միջավայր են ստեղծում իրենց շրջապատողների առաջ։ Իմ նպատակն է, որ իմ կարգի մարդ… Դուք արդեն կոտրեցիք այդ կարծրատիպը, Տիկին Նվարդ։ Որ չի կարելի, միայն պետք է առաջ նայել։ Շնորհակալություն։ Տիկին Նվարդ, դուք հիանալի անձնավորություն եք և շատ լավ եկեղեցիկ երգում եք և ես հույսով եմ, որ դուք երբ որ ես ձեզ կխնդրեմ, իսկ ես ձեզ անպայման կխնդրեմ, կգաք և ձեր երգչախմբով կօգնեք իմ խմբին, բեմին ավելի գեղեցիկ և ճիշտ երևալու համար։ Սիրով, շնորհակալություն։ Ես բավականին հզորացա ի դեպ ասեմ, շնորհակալություն։ Սա X-ի մոլորակն է, մոլորակ, որտեղ շատ տարբեր իրարամեր զգացողություններ են։ Ուրախություն, երջանկություն, բերկրանք, հիասթափություն, զայրույթ, տխրություն, այս ամենը մեզ ստիպում է լարված հետևել այն ընթացքին, որը կոչվում է Չորս աթոռի մարտահրավեր։ Սա դեռ վերջնական պատկերը չէ, քանին դեռ մենք ունենք մասնակից, մեր հաջորդ մասնակիցն է, Սարգիս Հարությունյանը, դիմավորեք։ Բարև ձեզ, Սարգիս, 25 տարեկան եմ, քաղաք Միներալների Ոդի, առաջի փուլում երգել եմ Ալեքսեյ Չումակովի երգը «Скажи, зачем тебе любовь моя»։ Зачем тебе любовь моя? Зачем тебе весна моя? А самым главным Երգից կեսից որ ժյուրին կանգնացրեց երգելս, դա ինձ թվում է ես արժանի անցնեի հաջորդ փուլ ու մտածի որ չորսատ այո չեմ ստանա, բայց գոնա երկու հատ կաղա ստանամ, բայց լավ էր, որ չորսատ ստացա ու հանցա հաջորդ փուլ։ Երկրոր սպասելի չէր, բայց շատ հաճելի էր, որ մենք հիչ հուզվում էինք, բայց շատ հաճելի էր, որ անցանք հաջորդ փուլ, մենք հիչ դժվար էր, որոյտև կանկուրենցան շատ էր, բայց շատ լավ էր, որ անցանք հաջորդ փուլ։ Սարգիս Հարությունյան Ընտրել եմ երգը Տոմ Ջոնսի երգը «Քիս», շատ լարված աշխատում ենք, որ հաջորդ փուլին, կուզեի, որ անցնե հաջորդ փուլ,
ուզում եմ լինեմ հաջորդ փուլում, որովհետև գիտեմ, որ շանսեր ունեմ։ You don't have to be beautiful to tear me out. I just need your body, baby, from dusk to dawn. You don't need experience to tear me out. You just leave it up to me. I'll show you what I'm all about. You don't have to be rich to be my girl. You don't have to be cool to rule my world. And I'll pick two colors and I'm all compatible with. I just want համար բոլոր ժամանակների իմ ամենասիրած երգ։ Եվ ես ոչինչ չեմ ուզում ասել, ես շատ սիրեցի ձեր ելույթը, այսքանը։ Ես, Սարգիս ջան, այս պահին ուզում եմ ոչ թե քեզ շնորհավորել, այլ շնորհավորել Գորին, որովհետև գոնե մի քիչ մոտ իրեն իր պատկերացրածին այս պահին դու ես, իմ կարծիքով, բայց կամաց-կամաց նայում եմ, որ կոնկուրենտ խումբ է հավաքվում տղաների խմբին, որտեղ նայում եմ տղաների խումբ է հավաքվում, այսինքն 24-ից մի քիչ բարձր, այսինքն ինձ մոտ մինչև 24-ը եւ ձեզ մոտ մի քիչ 24-ից բարձր, հա, այդպիսի խումբ է հավաքվում, բայց ամեն դեպքում ես չգիտեմ, թե իմ որոշումը իմ խմբի հետ ինչպես է լինելու, բայց ես կուզենայի ձեզ տեսնել նախագծում, բայց եթե հանկարծ չմնաք, ձեր պրոդյուսերից է կախված, կմնաք նախագծում, թե ոչ, ես կարծում եմ, որ տղերքը և տղամարդիկ առհասարակ պետք է տղամարդ մնան մինչև վերջ, այսինքն անգամ երգելուց հետո։ Մի խոսքով ես կուզենայի ձեզ տեսնել նախագծում։ Սարգիս ջան, ես շատ ուրախ եմ, որ այսօր լսեցի Էմի բոլոր ժամանակների ամենասիրած եւս մեկ երգ։ Այդ շատ կարևոր էր, ես շատ տարբեր ամենասիրած երգեր եմ լսել Էմիի բոլոր ժամանակների ընթացքում։ Իսկ որպես երգիչ ինձ համար կարևորը լավն են եղել։ Այ հա, եթե այդ կողմից ես նայեմ, ճիշտ ես, ճիշտ ես, շատ ճիշտ երգ էիր ընտրել, մի քիչ ես տխուր համերգի ողնաշարը կոտրեցիր, մի քիչ հա դեմ տվեցիր, ինձ դուր եկավ կերպարային էլ, երգեցողություն էլ, բայց աթորին ունեք հիմա նստած շատ ուժեղ և տաղանդավոր մասնակիցներ, պետք է հիմա շատ աչալուր դրենք։ Գոր, Սարգիս, դու քարյակում ես։ Մի անգամից առանց երկար բարակ տանջելու, շնորհավոր։
Սարգիս Հարությունյանը, միներալների ոտի, քաղաքից Քարյակում է, ես քեզ շնորհավորում եմ, բայց տխրում եմ 4-ից 1-ի համար, որովհետև հիմա սկսվում է նրանց ամենահուզական պահը, որովհետև լավ է, որ Սարգիսը Քարյակում է, բայց ում փոխարեն է նա Քարյակում, ուշադրություն, ով է լքելու իր աթոռը, Արամը, Վահեն, Անահիտը, թե Աթորին հենց նոր հայտնված Հայկը, ում փոխարեն։ Գոր մենք սպասում ենք Քովճուրին, չորսի սիրտ հիմա շատ արագ բախում է, ով է լքում Մաթորը։ Սարգիսի հետ ամեն ինչ շատ հեշտ ստացվեց, ավելի դժվարը երկրորդ մասը, իր տեղը զիջում է Արամը։ Իր տեղը զիջում է Արամը։ Ինչ որ ասել եմ առաջին փուլին, հիմա եկ Արամ կգնեմ վերջին մասնակցություններ։ Շնորհակալություն ժյուրին, շնորհակալություն հանդիսատեսին, շնորհակալություն Շանթի ամբողջ անձնակազմին։ Վերցու քեզ հետ այս ծափահարությունները, Արամ։ Սիրելի բարեկամներ, այս պատկերը դեռ վերջնականը չէ, բայց մենք ունենք վերջին մասնակից, նրա անունն է Գագիկ Հարությունյան, և անմիջապես նրա ելույթից հետո կհասկանանք, գուցե նրանցից մեկն էլ զիջի իր տեղը հենց այս մասնակցին, Գագիկ Հարությունյան, սա X-Factor-ն է, 4 Ator-ի մարտահրավերը դեռ ավարտված չէ, սպասեք հենց այս ելույթին։ Բարև ձեզ, ես Գագիկն եմ Հարությունյան, մասնակցությամբ երգիչ եմ, ճիշտ է, սկզբնական շրջանում ունեցել եմ իրավաբանական կրթություն, բայց չշարունակեցի։ Առաջին փուլում երգել եմ Ray Charles George On My Mind երգը։ Երբ որ ինձ ասացին երկրորդ փուլը պետք է սկսվի արդեն, անակնկալի եկա, մի կողմից տխրեցի, որ չի երգեցի այդ օր, որովհետև շատ էի դրամադրվել, ես սիրում եմ, որ դրամադրված գալիս եմ, երգում եմ, անակնկալ էր, շատ մեծ անակնկալ էր, ու ճիշտ ասած անհանգստանում էի, բայց ինչ-որ միտեղ իմ մեջ մեծ հույս կար, որ ես պետք է անցնեմ մյուս փուլ, շատ ուրախացա, ուրախությանը շափուսաման չկար։ Գագիկ Հարությունյան, ինձ բաժին է ասել մի երգ, որը շատ հայտնի երգ է, հայկական հիթ է, Հայաստան երգը, իմ աշխատանքով ես պետք է զարմացնեմ ժյուրին, որ ես կարամ այդ երգը երգեմ ու պետք է լավ երգեմ, ես ինձ իմ առաջ ես խնդիր եմ դրել, որ պետք է այդ երգը, որը որ Հայաստանի մասին է, պետք է գոնե մաքսիմալ լավ երգեմ շատ։ Ավելուր ու գլխի կոր կայրես,
Երկի մեջ կա հաղթանակի շունչ։ Եվ հուսամ այսօր այս երգը ձեզ հաջողություն կբերի։ Եվ դուք կհայտնվեք քարյակում, անկախ նրանից, որ որևէ մեկը դրանից վատ կզգա։ Շատ գեղեցիկ կատարում էր։ Մոդուլացիան այդքան էլ լավ չէր։ Այս դեպքում, երբ որ հնչեց այս երգը, հետո հնչեցին «Ադինացեց, ադինացեց»։ Աստված տա այս տարի իսկապես մենք այդպիսի հաղթանակով Սոնա Ռուբինյանի հետ վերադառնանք եւ այս երգը թող որ մեզ տալիսման լինի, որտեւ նա էլ է կատարելու մեր հետ այս երգը։ Ինչ վերաբերում է քո կատարմանը, շատ գեղեցիկ ես երգում, շատ լավ ձայն ունես եւ կարծում եմ, որ դու դրա մասին գիտես։ Այն մնացածը, որը որ չի հերիքում, ես հույսով եմ, որ գորը կանցկացնի եւ այն մնացածը, որը որ կոչվում է հոգի, էլ ավելի շատ երևա քո կատարումների մեջ։ Այսինքն բացի քո հզոր լավ երգելուց եւ լավ ձայնից, մենք կտեսնենք նաեւ այն հուզմունքը, այն ամեն ինչը, որը որ կփոխանցվի մեզ։ Ես կուզենայի քեզ տեսնել Եգոր Գլումովի քարյակում։ Շատ բարդ իրավիճակ է հիմա լինելու Գոր Գլումովի մոտ։ Գագի ջան, դու շատ լավ երգիչ ես, բայց անկեղծ ասեմ, որ այս ելույթդ երևի թե քո լավագույն ելույթների ցանկի մեջ տեղ չգտնի, որովհետև ավելին ես կարող, ոչ թե սրանից ավելին պետք է անեիր եւ այլն իվան, չէ, ուղղակի հիմա դու ես ոնց որ դու կարող ես, տենց չկատարեցիր։
Ես այն ինչը որ նկատվում է քո վատ ելույթի մեջ, չի նկատում շատերի լավ ելույթի մեջ։ Այդքանով ես Այդքանով ես քեզ համարում եմ շատ ուժեղ մասնակից, բայց եւս մեկ անգամ չանտեսելով, որ ելի շատ ուժեղ մասնակիցներ հիմա նստած են արդեն աթորին։ Գոր։ Գագիկ ջան, ուրեմն ինձ թվում է, որ այս երգը դու հաստատ կարող ես ավելի լավ կատարել, բայց երևի թե արդեն ինչ-որ ինքնավստահության փոքրիկ նշումներ կան եւ դա լավ չի։ Պետք չէ լինել ինքնավստահ, պետք է միշտ աշխատել նեծ, ոնց որ սա քո ամենավերջի ելույթն է։ Սրանց հետո էլ չես ունենալ։ Եվ պետք է մտածել, որ քո եղած բազայով կարող ես դու այսօր բավարարվել։ Եթե այդպես մենք մտածենք այսօր, ես, դու, մեր երկրի կառավարությունը եւ մնացած բոլոր մարդիկ, մենք առաջ քայլեր չենք կարա դնենք։ Առաջ քայլեր գցելու համար պետք է միշտ հասկանալ, որ պետք է անել հաջորդ քայլը ավելի ամուր, ավելի վստահ եւ ավելի պատրաստված։ Իսկ դու արեցի պարզապես վստահ, բայց անպատրաստ։ Ես չեմ ուզում լսեմ հիմա քեզանից, որ ջուր էր ուզում, ձայնդ չգիտեմ ինչ էր եղել, երեք ընկերուհիդ ասեց եւ այլն։ Ոչ մի բան չեմ ընդունում եւ ոչինչ չեմ հասկանում, որովհետեւ հաստատ համոզված եմ, որ դու կարող ես ավելի լավ, բայց դու չկատարեցիր ավելի լավ։ Եվ դա շատ վատ է։ Ու այնուամենայնիվ, որ գուցե վերջին մասնակիցը Գագիկ Հարությունյանը փոխի քո այսօր միան քարյակի պատկերը։ Գագիկը քո քարյակում է գոր։ Գագիկ Հարությունյանը իմ քայրեգում է։ Է։ Բրավո։ Վերջին մասնակիցը փոխեց իրավիճակը։ Բարեկամներ, Գագիկ Հարությունյանը քարյակում է։ Բացում փոխարեն, ահա եւս մեկ։ Մինչև վերջ մենք այսօր տանջանքի եւ լարվածության միջով պետք է անցնենք եւ ուշադրություն, քիչ առաջ Աթորին նստեց Սարգիսը։ Շատ վաղուց Աթորին կանված է Վահեն։ Գուցե իր տեղը զիջի Անահիտը։ Թե դա կանի Հայկը։ Եվ այսպիսով Գագիկը ում փոխարեն է նստում։ Գոր ձեր վճիռն է։ Աթորը լքում է։
Աթորը լքում է Հայկը։ Հայկը։ Ճանապարհում ենք Հայկին։ Եվ ճանապարհում ենք պատվով նրան։ Շնորհակալություն հայտնելով մասնակցության համար։ Սերիալ սայտողներ, Գորգ Լումովի 24-ից Բարցր խմբի պատկերը հետևյալն է. Սարգիս, Վահե, Անահիտ և Գագիկ, ահա 4 հոգի։ Մինչև վերջ մենք այսօր լարվեցինք, մինչև վերջ հուզվեցինք և մինչև վերջ ինտրիգը պահվեց, ով պետք է ներկայացնի Գորգ Գլումովի քարյակը։ Ես ձեզ շնորհավորում եմ ձեզ էլ հեռուստացիողներ, որ ականատեսը եղաք շատ հետաքրքիր շոուի և ևս մեկ անգամ ուզում եմ դժվար ընտրությունների համար ծափահարել այսօր շատ դժվար փորձություն անցած Իգոր Գլումովին։ Հաջորդիվ այս ամենը սպասվում է և Անդրեին, և Գարիկ Պապոյանին, և տղաների խմբի ղեկավարին, և խմբերի ղեկավարին։ Բարով մնաք, սա 4 աթորի մարտահրավերն է, հետևեք մեր ընթացքին։ Կրկնակի լարված և հուզումնարատ է ետնաբեմի մտնոլորդը, իսկ թե ինչ է կատարվում բեմից դուրս, դիտեք X-Factory օրագրերում, 2-7-4-7 և ուրպատ ժամը 17:40-ին շնթի եթերում։ Ես ուղայիները կարգյակում։